Բարևձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Պառաթիվի շարունակում մեր հարցազրույցների շարքը դրսում ապրող մեր հայրենակիցների հետ եւ այսօր վայեմ զրուցակիցն է Բելգիայում բնակվող մեր հայրենակից Արտյոմ Թաքիրյանը։ Կասեք, թե ինչքան ժամանակ է գտնվում Բելգիայում, ինչով եք զբաղվում ու վիրուսի բռնկման ժամանակ ինչ իրավիճակ է այդտեղ եղել։ Կոնկրետ Բելգիայում ապրում եմ արդեն 6 տարի, ունեմ աշխատանք, ստաբիլ աշխատանք ունեմ։ Ներկա պահին համարվում եմ, ոնց ասեմ, ոչ թե գործազուրկ, այլ ոնց որ բոլորը սպայն Բելգիայի 90%-ը չեն աշխատում, հնարավորինս մարդիկ աշխատում են օնլայն տարբերակով տանից, իսկ մնացածը, ով չի աշխատում, ստանում է պետության կողմից օգնություն աշխատավարձի 80%-ը, չնայած առաջի երկու շաբաթը ստացան բոլորը 100% աշխատավարձ, բայց այս պահին արդեն 80%-ը։ Արդեն մեր մոտ 17-18 օր ենք կարանտին, հա։ Սկզբից հիմնականում խոճապ եղավ առաջի օրերին, ներկա պահին ես դուրս եմ գալի փոթ, բոլորը դրսում, խոճապ չեմ տեսնում, բայց այսօր ես վերջի լուրերը կարդացի, արդեն այսօր 1400 հոգի նորից ավելացել են հիվանդությունների թիվը։ Տենց հատուկ խոճապ, որ ասեմ, կա, մարդիկ վախենում են, տենց չէ։ Անավանդ այս պահին Բելգիայում, որ բան շատ արևոտ եղանակ, այսօր 22 աստիճան առնելու, հիմնականում բոլորը դուրս են։ Խնդրում եմ, կասեք, ինչ սկզբունքով եք դուրս գալիս, ու արդյոք կա հատուկ ձևաթուղթ, որը պետք է լրացնեք, կամ մոտենում են, ստուգում են։ Հատուկ ձևաթուղթ չունենք տանից դուրս գալու համար, կան պայմաններ, օրինակ, եթե մեքենայով ես դուրս գալիս, պետք անպայման ընտանիքի անդամ լինեք, երկու օգուց ավել արգելվում է մեքենայի մեջ նստել, ու եթե մեքենայի մեջ նստացել ես, վարորդը ու մյուս մարդը պետք անպայման հետևում նստացել, որ այդ դիստանցիան պահպանի, հեռավորությունը մետր ու կես, շատ պետք է պահպանվի։ Հիմնականում ոստիկանները ստուգում են խմբակային մարդկանց, եթե դրսում խմբակային քայլում ես 1-2 օգուց ավել, ստուգում են անպայման, անձնագիր են ստուգում ու անպայման ասում են, որ առանձին քայլ է։ Խանութներում ինչ իրավիճակ է, արդյոք մարդկանց հերթեր են գոյանում կամ այդ հեռավորությունը պահպանում են, ինչ ձև է կազմակերպվում այդ ամեն ինչը։ Խանութներում շատ խուճապ եղավ առաջի մի քանի օրերին, սնունդը միանգամից վերջացավ, բայց դրան հաջորդող շաբաթը արդեն լավ էր, հիմա էլ արդեն լավ, խանութ մտնելու համար դեկո սիգարետի համար կամ չգիտեմ մի հատ փոքր ինչ-որ բան առնելու համար անպայման պետք է սայլակից օգտվես, անհնար է առանց սայլակի ներս մտնելը, որովհետև սայլակները մեծ են, երկու մարդու միջև ապահովում են 1.5 մետր հեռավորությունը, անպայման սայլակը վերցնելուց այնտեղ կա ինչ-որ մի աղջիկ կամ տղա, որ անպայման ախտահանումը նորա քեզ տալի ու հետ վերցնելուց էլ նորից ախտահանումը։ Առաջի երկու շաբաթը ուրիշ պայմաններ, առաջի երկու շաբաթը մտնում էր խանութ, բայց երկու հոգուց ավել չէր կարող մտնել սուպերմարկետ, այսինքն երկու հոգի պետք է ռեստորանային դուրս գային, նոր հաջորդ երկուսը մտնեին, հիմա արդեն փոխվել է պայմանները, չգիտեմ ինչի համար, ուղղակի սայլակների հեռավորությունն են պահպանում։ Խնդրում եմ, կներկասես նաև տանից դուրս գալու նրբությունները, հա, օրինակ շաբաթ եւ կիրակի օրերին ի զեվ է դա կազմակերպվում, որովհետեւ եթե չեմ սխալվում, տնից մեկ իրավունք ունի դուրս գալու։ Բելգիայում աշխատանքային օրերին կարաս տանից դուրս գաս ցանկացած պահի, մինչեւ երեկոյան 10-ը կարծեմ։ Շաբաթ օրը ընտանիքից մի հոգի կարա դուրս գա ընդամենը առևտրի համար, իսկ կիրակի օրը ընդհանրապես արգելված է տանից դուրս գալը։ Հիմնական պայմանները այս են, երկրի սահմանները փակ են բոլոր, Հոլանդիայի հետ, Ֆրանսիայի հետ, Գերմանիայի հետ, բոլոր սահմանները փակ են ու արդեն տուգանքները, ինչ որ չգիտեմ, մարդիկ շատ են խախտում, սահմանը փորձում են անցնել Հոլանդիա, փորձում են անցնել Ֆրանսիա, դրված է մեծ տուգանքներ։ Ռեստորանների աշխատանքի հետ կապված ինչ կասես, աշխատում են ռեստորանները, թե միայն առաքման ծառայություններն են, ինչ ձև է այդ ամեն ինչը կազմակերպվում այդ։ Ռեստորանները չեն աշխատում, աշխատում են մենակ առաքում են անում, օրինակ պիզաները, Մակդոնալդսը ընդհանրապես չի աշխատում, չգիտեմ խի, բայց ռեստորանները հիմնականում մենակ առաքում են անում, ոչ թե հիմնականում, մենակ առաքում են անում, ուրիշ տարբերակ չի աշխատում ոչ մի տեղ։
Այդտեղ հայկական համայնքի հետ շփումներ ունես, ուզում եմ հասկանամ, ինչ ձև է այդտեղ շփվում հայերի հետ, մեկը մյուսի հետ, ու ինչ ձև է դեր առօրյան կազմակերպում։ Իրականում ես տենց շփում չունեմ հայ համայնքի հետ, շատ քիչ դեպքեր եղա, որ շփվել եմ, մի քանի հարցազրույց են էլ ինձանից ուզի Հայաստանում, որ ուղղակի հարցազրույց եմ ունեցել հայ համայնքի նախագահի հետ, բայց տենց առանձնապես ասեմ շփում ունեմ, կխափեմ, չեմ կարող քեզ ներկայացնել ինձ ձև է շփում հայերը, բայց գիտեմ, որ հայկական դպրոց ունենք, հայկական բարի խումբ ունենք ստեղ, ու հայկական եկեղեցին էլ կանենք լսել։ Իսկ դպրոցների հետ աշխատանք ինչպես է տարում, դպրոցները դադարել են աշխատել, երեխաները տնից են, այն տարբերակով են սովորում դասեր։ Դպրոցները, համալսարաններ ընդհանրապես հիմա այս տարի համալվեց ուսումնական տարվա ավարտ, բայց դասերը արվում են օնլայն տարբերակով, քննություններն էլ օնլայն տարբերակով լինում։ Անգամ Հոլանդիայում ես մինյուտ կարդացի, որ առաջի կուրսի բոլոր ուսանողներին ավտոմատ տեղափոխել էին հաջորդ կուրս, արդեն սեպտեմբերից կարային նոր փուլ սկսեին, էլի։ Իսկ դպրոցները վերջ այս տարի էլ դպրոց չի լինելու, ամեն տեսանկյունով փակվեց։ Շնորհակալ եմ։ Այսօր եմ շնորհակալ։